արդյոք նախարարությունը նույն օրը շատ առաջ արձագանքեց։ Իմ կինը զանգեց արդյոք նախարարություն, ասեց, որ չգիտի որտեղ է գտնվում իր ամուսինը, շատ առաջ արձագանքեցին, Մոսկվայի միջոցով դուրս եկան, մեր դեսպանտան միջոցով դուրս եկան կապի Ռուսաստանի ինստիտուտների հետ, պետական ինստիտուտների հետ, իրենք ասացին, որտեղ են գտնվում, այդ գոտին, որտեղ ես գտնվում էի, Շերեվի Մեծևոյի օդանավակայան կոչվում էր Ստերիլ գոտի, Ստերիլ նայզոնա, ես հասա նրան, որ իմ տարիքում հայտնվեցի Ստերիլ գոտում, ու բայց լավ էր, որ իմ ընտանիքի անդամները, իմ կինը նաև այդվում, իմացան որտեղ եմ ես գտնվում, և դա նշանակում է, որ արտգործնախարարությունը Հայաստանի բավական առաջ արձագանքեց։ Արձագանք Ռուսաստանի կողմից, ես արձագանք չեմ լսել, եթե դուք լսել եք, ես շատ շնորհակալ եմ ձեզ կլինեմ, ես մենակ կարդացել եմ մամուլում, որ սեպտեմբերի 1-ին դեսպանատությունը, ներկայացիչները, Ռուսաստանի Հայաստանում դեսպանատան ներկայացիչները ասեցին, որ ոչ մի ինֆորմացիայով չեն տիրապետում, որը կապված է իմ դեպորտացիայի հետ, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ դա դեպորտացիա էր, ես չեմ բացարում, որ վաղը կասեն չէ, դեպորտացիա չէ, դա դեպորտացիա էր, երբ որ ինձ սահմանապահները հանձնում էին ինքնաթիրում այդ ինքնաթիրի կապիտանին, հաստակ ասված էր, դեպորտարված է այս քաղաքացին, երբ որ այդ կապիտանը այդ ինքնաթիրի, դուք գիտեք, դա Շերեմեծևոյի Այրֆլոտի ռեյսերն են, ռուսական անձնակազմ է, չէ, կապիտանը, երբ որ ինքը հանձնում էր Հայաստանի սահմանապահներին, իմ անձնագիրը ինձ չտվեց, իրանց տվեց, նորից ասեց, որ դա դեպորտարված մարդ է, ուրեմն իրանք ասում են, որ ոչ մի ինֆորմացիա չունեն դրա մասին, որ ես դեպորտարված եմ, շատ զարմանալի, ու ասեցին, որ ոչ մի հարցում չեն ստացե իմ դեպորտացիայի հետ կապված, որը մեղմացած չի համապատասխանում իրականությանը, քանի որ ես գիտեմ, որ արտգործնախարարությունը արձագանքեց։ Ու վերջինը, այնուամենայնիվ, ինչ անել, ինչ եմ ես առաջարկում և ինձ, և իշխանություններին։ Նու իմ դեպքում ես ուզում եմ ձեզ զգուշացնել, որ խորթակցել եմ մեր հայտնի մարդու իրավունքներով զբաղվող մարդկանց, Լևոն Բարսեղյանի հետ, Արթուր Սակմոնցի հետ, նաև ինձ զանգեց մարդու իրավունքների Հայաստանի պաշտպանը, պարոն Դատոյանը, ու ասեց, ինչով կարող ենք մենք պատրաստենք աջակցելու, ես իրանց հետ խորթակցելով ինչ-որ քայլեր կանեն, պարզա, ես իմ իրավունքները կպաշտպանեմ, նաև այդ միջազգային կառույցներում, դու գիտեք, որ Ռուսաստանի փորձագետներից մեկը մի բան շատ կարևոր ասեց, ինքը ասեց, ինչ եղավ, նույնիսկ եթե քաղաքական պատճառներով Հայաստանի քաղաքացուն թույլ չեն տվել մտնել Ռուսաստանի տարածք, դա շատ նորմալ է պետության համար, պետք է հակադարձեն, որ նորմալ չի, երբ որ ռուս-ուկրաինական հարաբերություններում, որտեղ կար պատերազմի հատված հարաբերություններում կան գիտեք ցուցակներ, սև ցուցակներ կամ սանկցիոն ցուցակներ, ես դա կարող եմ հասկանալ, բայց ես չեմ հասկանում, որ սանկցիաների մասին է խոսքը քաղաքական կամ հասարակական գործիչների դեմ Հայաստանի դեպքում, երբ որ մենք Ռուսաստանի հետ ռազմավարական պարտներ ենք, մյուսը, պարզ է, որ ես հավաստիացնում եմ ձեզ, որ կշարունակեմ այն աշխատանքը, որը կատարում էի, նաև այդ թվում մեր եվրոպական պարտներների հետ, կշարունակեմ, քանի որ համարում եմ, որ Հայաստանը պետք է սուվերեն երկիր լինի ու աշխատի բոլորի հետ, այլ ոչ թե մի երկրի հետ, ու կքննադատեմ նաև այդվում Ռուսաստանի քաղաքականությունը, եթե փորձ արվի Ղարաբաղի անվտանգության դեմ քայլ անել, ոչ ոք ինչ չի կարողանալու կանգնացնել, ես զգուշացնում եմ բոլորին, ես կքննադատեմ կուլտուրական ձևով, բայց կքննադատեմ, քանի որ մենք տեսնում ենք, որ բարդ պրոցեսներ են գնում, ինչ որ երկրները ուզում են Ղարաբաղի անվտանգության շնորհիվ լուծել իր հարցերը Ադրբեջանի հետ, ես կքննադատեմ, ես հետ չեմ կանգնի, հավաստիացնում եմ ձեզ, հանգիստ եղեք, հիմա իշխանություններին, գիտեք, այս ձևի դեպքերում, գիտեք, պետք է աշխատի այդպես կոչված փոխադարձության սկզբում, ու ես առաջարկում եմ մեր իշխանություններին մտածել դրա մասին, եթե Ռուսաստանը պատասխան չտա իմ դեպքի հետ կապված, անպայման մեկ հայտնի ռուս փորձագետին թույլ չտալ մուտք գործել Հայաստան, թույլ չտալ մուտք գործել Հայաստան, դա շատ կարևոր է,
դարկոչում են փոխադարձության սկզբունք։ Եթե չլինի պատասխան, եթե ռուսական կողմը ի պաշտոնե պատասխան չտա, այդ ինչի հետ է կապված, որ այս մարդուն դուք թույլ չտվեցիք, դուք գիտեք վերջի ժամանակներս շատ են Ռուսաստանում փորձագետներ կամ քաղաքական գործիչներ, որոնք հակահայկական հայտարարություններ են անում, ոչ մի խնդիր չկան, մեկին նոն գրանտա համարել։ Երկրորդը, անպայման ես դիմում եմ իշխանություններին մեծ խնդրանքով, լուրջ խնդրանքով, անպայման ճշտեք, կան Ռուսաստանում սանկցիոն ցուցակներ, սև ցուցակներ, որ այդպես չի ստացվի, որ ես չգիտեի, որ ինչ-որ սանկցիա կիրարվել իմ դեմ ուղված, գալիս եմ, ուզում եմ մուտք գործել, ինձ ձերբակալում են կամ մեկուսացնում են, որ այս ձևի երևույթներ չկրկնվեն, ու մարդիկ իմանան, որ իրանց թույլ չեն տալիս մուտք գործել, դու գիտեք, դիվանագիտական խողովակներով կարող են մեր իշխանությունները դա ճշտել։ Ես ավարտում եմ, քանի որ գիտեմ, որ շատ հարցեր կունենաք, տարբեր։